Բաքվում հրդեհ է բռնկվել, լսվել են պայթյունի ձայներ։ Իրավաբան Կետնեթը գրում է. Բաքվի մայրուղուն մոտ ուժեղ հրդեհ է բռնկվել, որն արագ մարվել է։ Այրվել է կենցաղային աղբը, այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին, վկայակոչելով Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Շաբաթ երեկոյան ուժեղ հրդեհ է բռնկվել Բաքվի օդանավակայանի մայրուղու մոտակայքում։ Ականատեսները հայտնել են, որ պայթյուն են լսել։ Հրդեհը բռնկվել է Սուրախանի շրջանի Բախար գյուղում։ Կենցաղային աղբն այրվել է մայրուղու մոտակայքում, Սուրախանի շրջանի տարածքում։ Հրդեհը շատ արագ մարվել է, ասվում են փրկարարական վարչության հաղորդագրության մեջ։ Թուրքիայի մահաբեկչական ճանաչված կազմակերպությունը ստանձնել է անտառների հրդեհման պատասխանատվությունը։ Թուրքիայի մահաբեկչական ճանաչված կրակի երեխաներ կազմակերպությունն իր վրա է վերցրել երկրում անտառային հրկիզումների կազմակերպման պատասխանատվությունը։ Այս մասին գրում է 10 հղում անելով Յանիսաֆակ 13-ին։ Նշվում է, որ կազմակերպությունը կապված է Քուրդիստանի աշխատավորական կուսակցության հետ։ Կազմակերպության հայտարարության մեջ ասվում է, որ նրա կողմնակիցները գնացել են անտառները հրկիզելու, քանի որ թուրքական ռեժիմը չի հասկանում ոչ մի այլ լեզու, ուստի ժամանակն է նրանց ընկի բերել կրակով։